Մարդկանց տրաֆիկինգի եւ շահագործման հետ կապված երևույթների կանխարգելման քաղաքացիների իրազեկվածության բարձրացման, ինչպես նաեւ տրաֆիկինգի զոհերի իրավունքների պաշտպանության նպատակով աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը միացել է կապույտ սիրտ տեղեկատվական արշավին։ Արշավի մատուցվող ծառայությունների, երևույթի կանխարգելման եւ այլնի մասին ենք խոսելու մարդկանց տրաֆիկինգի եւ կանանց հիմնահարցերի բաժնի պետ Սոֆի Բոստանչյանի հետ։ Այո, վերջին 3 տարին հատկապես մենք մեծացրել ենք արշավի շրջանակներում մեր իրազեկման աշխատանքները։ Որպես նախարարություն մենք վարում ենք զոհակենտրոն մոտեցում, ինչը դա իրենից ենթադրում, որ նույնիսկ մինչև նույնացնելու այդ ամբողջ պրոցեսը անցնելը, մենք որպես հավանական զոհի եւս ունենք աջակցության 6 փաթեթ, որ դրամատրում ենք քաղաքացու, որից որ կարող է օգտվել, ինչպես արդեն նշեցի, մինչև զոհ ճանաչվելու այդ գործընթացը ավարտին։ Սոցիալական հարթակ, Շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։